կարող եք ասել թե հիմա երկարացնելով ինչ խնդիր ենք լուծում այսինքն առաջին անգամ երբ որ արտակարգ դրություն հայտարարվեց մենք գիտեինք խիստ սահմանափակում, կարանտին հիմա ինչ խնդիր ենք լուծում երկարացնելով եւ միուս հարցը կապված է ռուսաստանի դաշնությունից մեխանիներով հայաստան վերադարձող հայ քաղաքացիների հետ այդ իշխանապետը, որ մինչև հիմա չենք կարողանում թե վրացական իշխանությունների հետ համաձայնության գալ, թե մենք չենք թույլ տալիս, ի՞նչն խնդիր է խնդիրը, որ մեր քաղաքացիները ուզում են իրենց մեքենաներով ոչ թե չարտերային չվերթով վերադառնալ հայրենիք, 14 օր ինքնամեկուսանալ, բայց դրան հավուրությունը մինչև այսօր այս չկա։ Ո՞ր կոմից է սարկելքը, մեր կոմից է, վրացական կոմից է, ռուսաստանյան կոմից է, եւ եթե ի՞նչոր մի կոմից կա, Chill, Ինչու՞ Պարետատունը ոչ միևնույն հիմա այս խնդիրը չի կարողանում լուծել, որ մեր քաղաքացիները իրենց մեքենաներով, իրենց գույքով վերադառնան հայրենիք, որովհետև շատերը թրիչկով գալով այդ գույքը այնտեղ չեն կարող թողնել ուղղակի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մարոկյան հարցի համար։ Իրականում արտակարգ դրությունը կարող է երկարա երկարացվել այնքան ժամանակ, քանի որ քանի դեռ արտակարգ իրավիճակը, այսինքն այն սպառնալիքը, որի պատճառով երկրում արտակարգ իրավիճակ է եւ IT դիսկ հիմքով արտակարգ դրությունը հայտարարվել վերացված չէ, իսկ այդ սպառնալիքը դեռևս վերացված չէ, Օրակի տարածումը դեռևս ոչ միայն Հայաստանում, այլ, այլ աշխարհով մեկ շարունակվում է։ Ինչ ինչի համար ենք պահպանում արտակարգ դրության ռեժիմը, եթե մենք հենց այսօր պարոն Մարուկյան հանենք արտակարգ առկա ռեժիմի ես որոշումը չկայացնեինք եւ այսօր ես քննարկումը տեղի չունենար գրեթե բոլոր համանفاقումները որոնք որ այսօր գործում են հնարավոր չէր լինի պահպանել ես խոսում եմ գրեթե բոլոր համանفاقումների մասին որոնք որ համավաճեն կառավարության որոշմամբ եւ պարետի որոշմամբ ես արդեն իսկ նշեցի որ մի փոքր ավելի մեغم համանفاقումների տարավանություն դրվելու է արտակարգ իրավիճակների մասին օրենքում եւ հետագայում անցում ենք կատարելու արտակարգ դրութունից արտակարգ դրության ռեժիմ հանելուց արտակարգ իրավիճակի ռեժիմով համավարակի տարածումը կառավարելուն դա բայց նշանակում է որ որոշակի դրական միտումներ են ակնկալվում ԵՒ, դուք նա, եվ դուք նաև որպես իրավաբան կարծում եք կարծում եմ գիտեք որ արտակարգ իրավիճակի ռեժիմում ռեջ, այդ օրենքիույնիսկ ընդཐումը կան որոշակի համանախակումներ իրավունքների որոնք որ հնարավորություն չի լինի շարունակել որոնք որ նույնիայն արտակարգ դրության ռեժիմում է հնարավոր պահպանել դրանք վերաբերում են որոշ չափով տեղաշարժի համանախակումներին անձական տվյալներին և այլն եւ մի քանի նմանատիպ համանفاقումներ։ Իսկ եթե առհասարակ այսօր չկարողանանք շարունակել արտակարգ դրության ռեժիմով պահպանել այսինքն մենք ուրիշ ուրիշ մեխանիզմ, այս բիծությամբ, կանոնների պահպամա, որևէ ճունենք։ Այդ բոլոր կանոնները համանվաց են արտակարգ դրության մասին կառավարության որոշման եւ պարետի որոշումներով։ Ինչ վերաբերում է մեր հայրենակիցների վերադարձին, Ես նշեցի թե ինչ ինչ է արվել այդ ուղությամբ եւ պետք է հասկանանք, որ Թանուր Արմամբ այդ վերադարձի գազམ་կերպումը այո, նաեւ քննարկվում է այլ երկրների մեր գործընկերների հետ, անում են հնարավոր հնարավոր առավելագույնը, կարծում եմ, եւ այսօր եւս այս մեկ քննարկում է տեղի ունենալու, որը որոնց որոնք որ, որ որ արդարձ են կատարելու արքանակների մեծացման, այսինքն հնարավորություն է տրվելու ավելի մեծ քանակներով ավելի արագ վերադարձը ապահովել Հայաստանի Հանրապետություն։ Ինչ վերաբերում է ավտոմեքենաներին, եթե արձագանքեք, ես նույնպես արձագանքեմ։ Արձագանք։ Բանավինյան, ես նկատի ունեի, որ հիմա խիստ կարանտինը ճունենք, տտենտեսությունը ծած է, որոշակի համանախագումներ կան կանոնների պահպանման հետ կապված, որը Կարելի է առանց արտակարգ դրության նույնպես անել գործում է տեղորոշման համակարգը, որը արտակարգ դրության ժամանակի գործում միայն, բացի դրանից ուրիշ այն ինչ կա, որ առանց արտակարգ դրության մենք չենք կարող ող պահել եւ համավարակի դեմ պայքարը, որտեւ հարցը առաջանում որ ամեն ինչ ծած է, իմաստը որն է արտակարգ դրության երկարացման եւ որը հետո նաեւ դառնում է քաղաքական տարբեր կնարկումների առարկա, այսինքն մի հոգանոց ակցիանողին, ասում են արտակարգ դրությունը դու իրավունք չունես անես, նման որոշում ոչ պարետնունի կայացած, ոչ օրենքով արկելված, բայց դա ար, արվում է ոստիկանության կողմից։ Եվ հիմա դառնում է որ արտակարգ դրությունը սրա համար է։ Այսինքն ես ուզում եմ դուք ասեք կոնկրետ բացի համանափակումները, օրինակ ու հավաքների, ուրիշեր ինչի՞ համար է արտակարգ դրությունը երկայացվում։ Իսկ չարտերային ծրիշտերով մենք է գիտենք, թե որքան մարտեր եկել հոսքը գնում է միայն ցամակային իրենց անձնական մեխանիզմներով վերադարձողների մասին։ Երբ է հնարավոր որ մարդիկ կարողանան վերադառնալ։ Շահակալություն բաժանարության այն ամենայնի վեսպայի դրությամբ ճուղային օրենքներով այն բոլոր իրավունքների համանախակումները, որոնց մասին դուք մատնանշեցիք, կարգավորված չեն եւ այդ թաթեթի վրա աշխատանքները տարվում են։ Եվ վնայվող կլինիկանն արկում ազգային ժողովում եւ համապատասխանաբար ճոգային օրենքներով կարող են կիրառվել մեծացավալ սահմանափակումներ եւ այդ անցումը հենց կատարվելու է այդ ්‍යղանակով երբ որ կընդունվեն համապատասխան ճոգային օրենքները փոփոխությունները կմնա հարցը կարծում եմ միայն տեղորոշման համակարգի որ այլի ինչ որ քննարկումների արդյունքում կարծում եմ ինչ-որ լուծումների կհանգենք ինչ վերաբերում է մեր հայրենակիցների ավտոմեքենաներով վերադարձին կրկնեմ որ դա միայն հայաստանի հանրապետության կառավարության որոշելիք հարցը չէ եւ մենք հնարավորինս փորձում ենք Բոլոր մեր քաղաքացիների, ովքեր որ ցանկություն ունեն վերադառնալ ու Հայաստանի Հարաբերություն, խնդիրը լուծենք։ Փուլայինի հարցը, ինչ որ մի ժամանակացույցով, եւ քննդիրը ունի բազմաթիվ կոմպոնենտներ, որոնք որ ոչ միայն մեզ հետ են կապված։ Հանրակալություն